Yeresunu kani snaryadın kal. Yeresun kani snaryad yerp. İrek. Yeresun irek. Hingorumu yeresun irek snaryadın kal. Yurank var. Talın yes aşvalı. Hoş. Ez verçin orerin. Ha verçin orerin. Ben mi panel asem az sik Türkiye'ye çenk karı. Çe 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 çenk karı. Harkoçumuz turkakoç. Bir yes asetse mi kutor hat sötenk mer hat sötenk. Turka hat elpetkiçumuz. Etta ke et kam ver et eti nagli azgın. Hatımın sutun asım ver et hoğumuz. Ha hiç. Abre ete verin soğuna sa. Ülan stegen mutsal, stegen boyu karşı al. Oteli loh stegen al, ta sonra gir al, ta ilava gir al. Ülan soğana gir al. Et o var xosum ayın set. Orasın piti hayvanı çınanın kambari kambu çınanın toyen gınan anek. Mek vicak geçenk, vucul kuzen kanek. Mek sakti ankarına yasapılenk, paykarelenk var. Մենք առանձին լինենք, անկախ լինենք։ Եթե ինչ որ մեկը մտածում է, որ պիտի Ղարաբաղը Ադրբեջանից հետ ընկերություն անի, թող ինքը գա իրենց հետ ընկերություն անի, մենք չէ։ Ոչ կարանք հարևանություն անենք, ոչ ընկերություն։ Իրենք մեր թշնամին են։ Թշնամուտ ինչ ընկերություն ու բարեկամություն անենք։ Դրանից հետո սկսեցին գնդացերներով, իգնաձիկերով կրակեցին մի քանի անգամ, կրակեցին քարահանքի վրա, կրակեցին տրակտորի վրա։ Իհարկե տրակտորիստ էին բտանք չսպառվեց, այդ մոմենտին չսպասվեց, բայց անվադողը ծակեց։ Հետո էլ արդեն սկսեցին մեծ դրամաչափով, 60 դրամաչափի ականանետով, մոտ 20 անգամ կրակեցին մեր վարչական տարածքի վրա։ Ներկա դուրությամբ մենք ժամանակավոր մի քանի օրով երեխաներին տեղափոխել ենք Հարևան գյուղ։ Մենք վախով ենք։ Ես կամ բան։ Ոչ մի վախեցրա ձրի, ուրիշ ոչ մի բան։ Քարով են տարիս էլ ինձ վախենք, բայց չենք վախել։ Երեխաները բրոշտու, երեխաները դեռ դեռ լավի։ Ոչ մի բաներ չենք զգում մենք Հայաստանից։ Ոչ մի տեղից չենք զգում աջակցություն։ Ոչ մի տեղից։ Ինչու՞։ Դե ինչու՞ն դա էդի իրանք իմանան։ Ես տեղի բնակիչ եմ, ոչ մի տեղից էլ աջակցություն չեմ զգում, ոչ Հայաստանից, ոչ էլ ուրիշ երկրներից, որ զգանք սես չլինի։ Դե ուրախ խաղաղությունը հիմի, իշխանությունները պնդում են, բայց իրանք ոչ են պնդում, որ խաղը լինի, իրանք որ ուզեն խաղը լինի չեն խփի, խփում են։ Այնին կասեմ գնա ձեր տուն, այդքան բան։